Եվ եւս հաղութիանս ձեր աչեց ու կնգալ գեծ հոյ է որմյա Որնուտ ջուն եւ հարկոր եւ որդո եւ որդո եւ սրբո աժմ եւ միշտ Եվ հավիտյանս հավիտենից ամեն օրնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր ուրեցունս ես Սուրբ եղեցի անունքո եկեցեց արկայությունքո Եղեցի ընգանքո որպես հերկինս սևեգի Սաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր Եվ թող մեզ զբաղվիս մեր, որպես եմ մեկ թողում մերոց պարտաբանած, եւ մի դա ներս մեզ ի փորձություն, այդ պրկյած մեզ չարել, սիկոր արկայություն ու երծորություն պարա, հավիրյանս անդեսին մեր։
Oh.
հանգիստ եւ օրմություն եւ մեզ մեղավորածս շնորհյա ըստողություն անցանաց եւ եւս խաղությանս դեր աչես ցուկ վասն հանգության ողքույն աչես ցուկ սպրգիչն մեր Քրիստոս ձեզ նան տարտասն տասես ցե եւս մեզ գեցուս ցե շնորհիվ օրմության յուրով ամենակա դեր աստված մեր գեցո եւ օրմյա դեր օրմյա դեր օրմյա դեր օրմյա Քրիստոս որդի Աստուծո անոխագալ եւ բարեկութ գտա քարաշական սիրովդ իղոքիս հանկուցյալ ծարայից եւ ախաղնյաց համորեն նահատակած ասկիս հայոց եւ մանավանդ ռամ դինք ծարայիկո հիշյավ որ մեզի կալստյան արկայությանքո առար ժանի որմության կավության եւ թողության մեղած ասավորյալ բայցարացուն սուրպս կարչվող մի անթասուն Զիտու ես դեր եւ արարիչ ամենեցուն Թատավոր գենտանի ած եմ մերելոց եւ քեզ վայր է պարկ իշխանություն եւ ադիվ Աժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդերից ամեն Օրնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն Այսօր մեր սիրելի բոլոր սիրելի հրան դինքիոքին եւ մխիթարանք բարքեւե իր ընտանիքին եւ բոլոր մեր ժողովրդի զավակներուն, որոնք ցավով ընտրաչեցին այս ոչնչակորության Աստված խաղաղություն դատարանիս։ Ոգի շնորհ այսօր, արժանի դեղերներ, արգելի ընկերներ, այսօր մենք խոսհավատված ենք, ինչպես գիտեք, Բոլսո Ագոս Շապատատերթի հիմնադիր, Արդնադեր եւ Խնդրաբեթ մեր շաստրեր ընկեր բրանդ ինքին անհավատալի ըսպանության առաջին դերելցին արդիվ, որ գտնվինք 1915-ի նահատակներու ուշարձանին արջե մոնտրի մեջ։ Բոսայ միությունս ձետեղեց ձաղգիբուսակ մը իր հոգիին համար և գադարեց Հաչադուրյան տրասած երջողոնպի անդամներով հոգյանքսյան բաշտոնը bir pari hokeyin hamar. Վրանք ինքը լույս ուներ, բայց դժպատաբար չար ցերքեր մարեցին այդ լույսը. Ան մերա ոչ թե միայն բոս հայ բյուջան և կամ հայ ասկին համար, ան մերա ամբողջ մարդության գտամունքներուն համար. Պաշտպանեց հայ թագը, պաշտպանեց բոսը հայ համանքի իրավունքները. Մաղթեց Փառքավաճ Հայաստանը, և հապակեցավ, որ լա փող հարաբերություններ թուրք և հայ ժողովուրդների միջև։ Ան մեր մեջ են բաժնվեցավ մեծ ընկերմներ, արժեքավոր ընկերմներ և ճշմարիտ ընկերմներ։ Եվ դեր մեկ տարի անցավ, բայց մեր ցավը թարմ է։ Բայց եթե այսօր սուքի մեջ են ընկերներ, պետք չէ, որ թաղվին սուքի մեջ մնալ և քաշվիլ անտին։
պետք է խոսենք եւ քրենք այս մեծ սուքին մասին միշտ։ Բոսայ միությունս իր ամբողջ անդամ եւ անդամուիներով մի շարունակե պաշտպանել իր արդար քաղաքարները մարդկության իրավունքներով եւ մտքի ազատության ուղղությամբ։ Պաշտպան սուքին լուսավորը շատակ անդարան եւ բոլորս այսօր հիշենք եւ ամեն դարի արժանը ըլլա ըլլան կորդոնի այս դարի տարիները այս հուշաստանը չէ ամեն ամեն այս հետ գրնակ կորդոնի մեսը մտարվին ասկեդենի չէ սկրան էր այս իրոպես որ պատշաճ է, որ այստեղ դիշադակտի ինքը են մեկ կես միլոնի վրա գարանում նաև բանդինքի Հրանք դինքը սպանեցին, որ ինքը հայ ժողովրդին շատ օգտակար գլա, որ իրավունքները պաշտպանելու և ծորվեցնում երիտասարդներում, որ մենք իրավունքներ ունենք, բայց իր մահը ավելի օգտակար գլա հայ թադին, որովհետև այսօր այս վարգյանին հազարներով հայեր հավաքված են, ոչ թե միայն հրանք դինքը, այլ բոլոր ցեղասպանությունը եւ բոլոր նահատակները։ Եվ ձեր ընկերության մասին խոսեք, դուք ճանաչում եք Հրանտ Դինքին։ Այո, շատ երաշտ դարեկեն գճանշնայի, որ ինքը փորձեր երեխաներով, որ որքերը վանի շրջաններեն թերված են երկաշարժի մի հետևանքով, ինքը շատ չանք կտապեր, որ հոգալու իրենց գարիքները, այն ժամանակ գճաշնայի, սուպեր հրաբարագին Ստամբուլի մեջ հավաքելու համար, հետո դարիներ անցավ, առաջին անգամ եմ, որ Ամերիկա քալը փափակը հայտնեց, հրավիրեցինք զարարցի հայրենագետները անունով, հյուրասիրեցինք մեկ շաբաթ, ծանոթացինք բոլոր հայ մամուլին, հայ տելեժամին, առաջնորդարանդարի և մեմնալ բոլոր մամուլի ասոլիսը բոլոր հայ թերթերում ծանոթացի առաջին անգամ, որ ոչ մեկ իր ճանշած Լոս Անջելեսի շրջանին։ Հետո վերջին անգամ, երբ որ Բոլցայմյությունը հրավիրած էր ինքը Բալոյին, այն քիշերը միացին էինք, հաջորդ օրը միացին էինք առաջնորդարանի ձեռնարկին։ Դժվարտապար երկու-երեք ամիսներ վերջի սպանեցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։